Բարև ձեզ, Factor TV-ի հյուրը ազգային ժողովրդավարական բևեռի անդամ Գևորգ Սաֆարյանն է, ողջույն, պարոն Սաֆարյան։ Ազգային ժողովի ընտրություններում անհաջող արդյունքներից հետո ձեր ուժը ինչ անելիք կամ քաղաքական օրակարգ ունի, արդյոք ձեզ այսպես քաղաքական process-ներից դուրս մղված համարում եք, մյուս ուժերը ընդդիմադիր վերցրին մանդատները, կգնան խորհրդարան եւ ինչպես ասում էր դասականը ԿՊ-ի հետ քաղաքական աշխատանքի կմասնակցեն։ Նայեք, մեր պայքարը ոչ սկսվել էր այդ ընտրություններից առաջ ընտրություններին մասնակցելու համար, ոչ իհարկե ավարտվում է ընտրությունների ավարտով։ Մենք տարիներ շարունակ գտնվում ենք պայքարի դաշտում եւ ընտրությունների արդյունքները նաեւ կանխատեսելի էին, որովհետեւ նախ այդ ընտրությունները կեղծված էին մինչեւ քվեարկությունը։ Եվ նաև մենք բոլորս տեսանք, թե ինչ կեղծիքներ եղան քվեարկության ընթացքում։ Այսինքն տարիներ շարունակ ռեժիմը կառուցել է այնպիսի մեդիա դաշտ, որ եթեր դուրս եկող մեդիա ուրեմն կենտրոնները գտնվում են կամ նախկինների ձեռքում, կամ ներկաների։ Եվ նրանք հանրությանը ներկայացնում են սև ու սպիտակ քաղաքական դաշտ։ Միմյանց քննադատելով, իրենց քաղաքական ուժին գովաբանելով եւ հանրության մոտ ստեղծվում է այնպիսի տպավորություն, որ իրականում քաղաքական դաշտում կան այս երկու գործոնները, նախկինները, ներկաները։ Դե մարդիկ են նրանց հավատում, այսպես աջակցում։ Երբ որ մարդիկ չեն տեսնում այլ քաղաքական ուժերի, բազմաթիվ հանդիպումների ժամանակ, երբ որ օրինակ մարդը ասում է, ես իմ քվեն տալու եմ ահա այս քաղաքական ուժին եւ դու փորձում ես հետաքրքրվել իսկ ինչու, պատասխանը այն է, որպեսզի մյուս քաղաքական ուժը չանցնի։ Այսինքն ես տալիս եմ սևերին, որպեսզի սպիտակները չանցնեն, կամ ես տալիս եմ սպիտակներին, որպեսզի սևերը չանցնեն։ Երբ որ դու ասում ես, որ ասենք այս իշխանությունները կատարել են ահա այս գործողությունները, անում են ահա այսպիսի հայտարարություններ, դու դրանց հետ համաձայն ես, ինքը ասում է ոչ։ Բայց եթե ես իմ ձայնը չտամ, ասենք նախկիները կգան, կամ եթե ես իմ ձայնը չտամ նախկիներին, ներկաները կմնան։ Այսինքն դուք խնդիրը ԱԺԲ-ի ծրագրերում, քայլերում, քաղաքական դիրքավորումներում այս քաղաքական process-ում, եթե դա քաղաքական process կարող ենք անվանել, որևիցե քաղաքական ուժին տրված ձայնը, ձայների բազմությունը իրենց գաղափարների, իրենց մոտեցումների համար չէ։ Ստեղծվեց սև ու սպիտակ քաղաքական դաշտ, եթե մենք չլինենք կգան նախկինները, կամ նախկիններն էլ ասում են, եթե մենք չգանք կմնան ներկաները։ Բայց եւ հանրությունը 21-ին էլ էր սև սպիտակ ԱԺԲ-ն, բայց շատ ձայներ հավաքել, երևի մի 6-7 անգամ ավելի շատ, քան Չէ, այդքան մեծ չէր, այդքան մեծ չէր։ 6 անգամ, 5 անգամ, լավ, 18000 եթե չեմ սխալվում։ Այո, դա այս անգամ 3000-ի մոտ։ Չէ, 15 կարծեմ, թվերը չեմ հիշում, կարծեմ 3 անգամ։ Ինչ տեղի ունեցավ Ձեր հետևորդներն էլ պակասեցին, ուզում եմ ասել, էլի։ Շատ շատերը, ովքեր օրինակ նախկին ընտրություններին մեզ ձայն էին տվել, այս ընտրությունների ժամանակ նրանք ասում էին, որ անգամ մեր թիմից որոշ մարդիկ դուրս եկան եւ ասացին, որ վիճակը օրհասական է, գնում է ծայրահեղ թրքացման process եւ մենք տեսնում ենք օրինակ որպես փրկություն այլ մի քաղաքական ուժ, որը ավելի շատ ձայներ կարող է հավաքել։ Ում տեսան։ Օրինակ մեր թիմից եղան մարդիկ, ովքեր որ դուրս եկան եւ իրենց ձայնը տվեցին Սամվել Կարապետյանին։ Այդպիսի մարդիկ էլ եղան։ Որ թրքացումը կախվի Հայաստանում։ Այսինքն ստեղծվել է մի այնպիսի ծայրահեղ վիճակ, որ մի շարք մարդիկ ասում են ինչ ուզում է լինի, միայն թե այս թրքացման process-ը կանգ առնի։ Մենք իբրև ինքնիշխանության կողմնակից քաղաքական ուժ իհարկե ամենաշահագրգիռն ենք, որ այս process-ը կանգ առնի եւ Հայաստանը վերջի վերջո գնա դեպի ինքնիշխանության ճանապարհով եւ մեր պայքարը միշտ եղել է ուղղված դրան եւ շարունակվելու է այդ ուղղությամբ։ Տեսեք, ԱԺԲ-ն իր դիրքավորմամբ վերջին շրջանում ես առնվազն հետևելով նաեւ քաղաքական դիսկուրսներին, այդ թվում սոցցանցերում մի քանի հարցեր է առաջացրել, կուզեի դրանք անդրադառնանք, ասում են դուք, այսպես ասենք, արևմտամետ քաղաքական ուժ եք, գոնե այն բանի բերումով, որ ԱՄՆ-ի հետ ռազմական դաշինքի բավական բարձր
ծրագիր եք առաջ քաշում Ռուսաստանի գլխավորած հապկից եւ ԵՏՄ-ից դուրս գալ, ռուսական ռազմաբազան հանել, բայց դուք նաեւ չեք բացառում Սամվել Կարապետյանի հետ գործակցությունը Ժիրայր Սեֆիլյանը այստեղ ասում էր, եթե ճիշտ օրակարգ այսպես ասենք ներդրվի, համաձայնեցվի, գործիչ Կարապետյանը, ում շատերը համարում են, որ Ռուսաստանն է ուղարկել, չգիտեմ ճիշտ է թե չէ, բայց նաև Պուտինի այդ հայտնի երկխոսությունը Փաշինյանի հետ շատերը հասկացան, որ Պուտինը Կարապետյանի համար էր, այսպես միջնորդում, այլ հարց, ոնց կարող է ռուսական ռազմաբազայի դուրսբերման կողմնակից ուժը նման գործչի հետ տեսնել գործակցություն անգամ չգիտեմ, Փաշինյանի հեռացման օրակարգի շուրջ։ Նայեք, այդտեղ շատ կարևոր ձևակերպում եղավ պարոն Սեֆիլյանի կողմից, որ եթե ընտրվի ճիշտ օրակարգ։ Տվյալ պարագայում, այո, դուք ճիշտ եք, Սամվել Կարապետյանը մենք գիտենք, որ իր բիզնեսը ձևավորել է Ռուսաստանում, հա, եւ հանդիսանում է ռուսական այդ բիզնես դաշտի ներկայացուցիչ, եւ եթե Սամվել Կարապետյանը, այսպես կապացուցի կամ իր քաղաքական ուժը կապացուցեն մեզ, որ նրանք այլևս գնում են Հայաստանի ինքնիշխանության ճանապարհով, նրանք չեն ուզում, որ Հայաստանը լինի ռուսական գաղութ եւ այլն, այսինքն կընտրվի ճիշտ օրակարգ, որը որ ուղղված կլինի Հայաստանի ինքնիշխանությանը, ապա նման քաղաքական ուժի հետ կարելի է համագործակցել։ Բայց այսօր մենք տեսնում ենք այս պահի դրությամբ, համենայն դեպս ես տեսնում եմ, որ տվյալ քաղաքական ուժի հայտարարությունները ոչ թե գնում են դեպի ինքնիշխանության ճանապարհ, այլ հակառակ ուղղությամբ։ Հա, պատկերացրեք այս առհավիրքից հետո, երբ որ Ռուսաստանը Նիկոլ Փաշինյանի ձեռամբ հանձնեց անգամ Արցախը դավաճանաբար, այս քաղաքական ուժի ներկայացուցիչները հայտարարում են, որ մեր ապագան Ռուսաստանի հետ է։ Այսինքն այստեղ կան խոչընդոտներ, կան խնդիրներ, եւ եթե դուք պատրաստ եք անտեսել մեր ապագան Ռուսաստանի հետ է պայմանական ասած պնդումը, եւ իրոք նրանք ասում են մենք հապկից ԵՏՄ-ից պետք է դուրս չգանք եւ այլն, հանուն նրա, որ Փաշինյանին հեռացնել, այսինքն ձեզ համար կարևոր չի թե Փաշինյանից հետո ով է գալիս, որովհետեւ ոչ թե ով է գալիս, այլ ինչ օրակարգով է գալիս, բայց կարևորը նաեւ ով է գալիս, չէ, որովհետեւ մարդը Ռուսաստան ունի միլիարդներ։ Դա արդեն օրակարգ, հա, չէ, իր միլիարդները դա իր խնդիրն է։ Կառավարելիության խնդրեմ կարող է առաջանալ։ Դուք վստահ եք, որ այո, դրա համար կարող է ինքնիշխան Հայաստան։ Դրա համար այդ անձը, հանրությանը ոչ թե մեզ, այդ անձը եւ այդ քաղաքական ուժը հանրությանը այդ թվում նաև մեզ ապացուցելու խնդիր ունի, որ ինքը ոչ թե շարժվում է, ինչպես որ դուք ասացիք, ռուսական կառավարման ներքո, այլ առաջ է տանում Հայաստանի ինքնիշխանությունը, որովհետև եթե քաղաքական ուժը կամ քաղաքական գործիչը դեմ է դուրս գալիս Հայաստանի ինքնիշխանությանը, ապա նման ուժի հետ համագործակցությունը ես չեմ պատկերացնում։ Տեսեք, Ռուսաստանում բիզնեսներ ունի շատ խոշոր միլիարդներ։ Այո։ Հիմա դե կարող է ասել, հայ ես պատրաստ եմ իմ միլիարդները կորցնել հանուն Հայաստանի Հանրապետության եւ այլն, բայց կոնկրետ քայլ կարող է լինել բիզնեսները Հայաստան տեղափոխել կամ կապիտալը հանել այնտեղից կամ քաղաքականություն մտնելուց առաջ ինքն իրեն ապահովագրել կրել ճշգրիտ։ Եթե դա չի արել, դա չի նշանակում, որ Չէ, նայեք, ես չեմ մտնում այդ մարդու անձնական բիզնես գործերի մեջ, թե ինքը այդ բիզնեսը ոնց կառավարի, տեղափոխի Հայաստան, թե ոչ։ Ես ասում եմ, որ տվյալ քաղաքական ուժը եւ մասնավորապես Սամվել Կարապետյանը մեզ բոլորիս հանրությանը ապացուցելու խնդիր ունի, որ ինքը կախված չի լինելու իր ռուսական բիզնեսներից եւ Հայաստանը չի տանելու ռուսահպատակության ճանապարհով։ Այ ոնց պետք է անձամբ ձեզ ապացուցի, ինչ պետք է անի։ Քաղաքական հայտարարություններով եւ քաղաքական գործողություններով, երբ որ մարդիկ հայտարարում են, որ մեր ապագան Ռուսաստանի հետ է, այսպիսի հայտարարությունները ցույց չեն տալիս, որ այս մարդիկ ընկալում են Ռուսաստանի թշնամի լինելը եւ ընկալում են, որ Ռուսաստանի ձեռամբ մենք ժամանակավորապես կորցրեցինք Արցախը։ Այսինքն, երբ որ նման հայտարարություններ են լինում, դու չես կարող համոզված լինել, որ այս մարդիկ օրինակ ռուսական տնտեսական ազդեցության, իրենց անձնական տնտեսական ազդեցությունից դուրս են։ Այս իսկ պատճառով, այո, եթե այդ քաղաքական ուժը կամ որևիցե քաղաքական ուժ կընտրի ճիշտ օրակարգ, որը որ միտված կլինի Հայաստանի ինքնիշխանությանը, միտված կլինի Հայաստանի թրքացումը կանխելու, բայց ոչ ցանկացած գնով։ Այսինքն այս մոտեցումը, որ ռուսը չլինի թուրքը մեզ կուտի կամ թուրքը չլինի ռուսը մեզ կուտի, այս երկու մոտեցումներն էլ նետված են քաղաքական դաշտից, երկու մոտեցումներն էլ մերժելի։
Տեսեք, դուք թրքացում բառը օգտագործեցիք, պարոն Սեֆիլյանը այստեղ մեծ զրույցում ասում էր, որ ինքը ամեն դեպքում տեսնում է Կարապետյանի կերպարի մեջ թուրքական ազդեցության դեմ պայքարի առաքելություն, ես ուղիղ եմ մեջբերում, տեսեք, ինչպես եւ ԱԺԲ-ն միշտ Ռուսաստանի եւ Թուրքիային նույնացրել է գրեթե մեր դեմ ծրագրերում Հայաստանի կամ Հայաստանի Հանրապետության, Արցախի, ոնց կարող է թուրքական ազդեցության դեմ պայքարել, ես ձեր տրամաբանության մեջ եմ հարցը տալիս, Ռուսաստանի հետ դաշինքի օգտին հանդես եկող անձը, եթե Ռուսաստանը ու Թուրքիան միասին են գործում մեր դեմ, այնտեղ պայքարի խնդիր չկա, այնտեղ շահերի համադրության խնդիր կա առնվազն, հա? Այո, այդտեղ կա որոշակի հանգամանքներ, որի մասին ես այսօր խոսել չեմ կարող, սակայն այո, այն հանգամանքը, որ Սամվել Կարապետյանը եւ տվյալ քաղաքական ուժը հայտարարություններ են անում իօգուտ Ռուսաստանի, սա արդեն ուղիղ խոչընդոտ է այդ ուրեմն ճիշտ օրակարգի ուղղությամբ։ Այսինքն մենք տեսնում ենք, որ այդ քաղաքական ուժը համենայն դեպս այս պահի դրությամբ իրենց հայտարարություններով չեն գնում դեպի ճիշտ օրակարգ։ Իսկ ինչ վերաբերվում է ուրեմն Թուրքիայի դեմ այսինքն թուրքացման դեմ, ոնց կարող է, եթե Ռուսաստանը հարցը սա էր, Թուրքիան իրար հետ են մեր դեմ գործում, ոնց կարող է Ռուսաստանի դաշինքի կողմնակից ուժը գործիչը թուրքական այդ գնահատականի մեջ կան որոշակի այլ հանգամանքներ, որի մասին ես այսօր խոսել չեմ կարող։ Երևի թե ինչ որ մի օր մենք խոսենք դրա մասին։ Գիտեք, մի հարց կա, որ անընդհատ ձեր ուժի շուրջ պատտվում է, բայց չեն տալիս, չգիտեմ ինչ։ Տվեք դուք։ Ես կտամ այդ հարցը։ Ես հաճույքով պատասխանեմ։ Տեսեք, երբ որ Բագրատ arczepiskopos-ի հետ դուք այդ պայքարում եք, նրան էլ գիտեք, տարբեր գործիչներ համարում են, այսպես ասենք, Ռուսաստանի հետ լավ հարաբերությունների կողմնակից, ես շատ մեղմ բառ կօգտագործեմ, ասում են ԱԺԲ-ն ոնց է հայտնվում, այսպես ասենք, դաշնակցության հետ, քոչարյանականների հետ նույն փողոցային պայքարում։ Հիմա Սամվել Կարապետյանը չի բացառում դաշինքը պայման դնելով այն ինչ որ դուք ասեցիք եւ շատ ուղիղ ձեզ դաժան մեղադրանք են հնչեցնում ձեր ինքնությանը ոտնահարող եւ չգիտեմ անարգող, եկեք այդ բառը ես օգտագործեմ, որ իրականում դուք ռուսական շնչումով քաղաքական ուժ եք, ուղղակի այնքան լավ են մտածել որպես ԱԺԲ պրոյեկտ, ձեզ արևմտամետ բնույթ են տվել, որ գաք այսպես արևմտամետի դիրքից Ռուսաստանի շահերը սպասարկեք։ Կարող եք մեկնաբանել այս։ Նայեք, նախ այդ վստահ եմ դուք լսել եք, չէ՞, անգամ, բայց ոչ ոք այդ հարցը ուղիղ չէր տվել ձեզ։ Չէ, նաև կան մարդիկ, ովքեր ուղիղ տալիս են եւ մենք բացատրում ենք։ Նայեք, այդ գործակալական շպիոնաժի ֆիլմեր հիշեցնող մոտեցումները իրականում կարող են ինչ որ դեպքերում տեղի ունենալ, սակայն այն քաղաքական ուժերը, որոնք որ կառավարվում են այս կամ այն կենտրոններից ձեր նշած մեխանիզմով, այսինքն ասում են մասկա են դնում, դիմակ են դնում, այս քաղաքական ուժերը երբեք այդ ուժային կենտրոնի վերաբերյալ ճշմարտությունը չեն ասում։ Չէ, բայց կարող են ճշմարտությունն ասել, որ չբացահայտվեն, դա նայեք, ճշմարտությունը, երբ որ դու տեղեկացնում ես հանրությանը, հանրությունը սկսում է դեմ դուրս գալ տվյալ ուժային կենտրոնին։ Իսկ ազգային ժողովրդավարական բևեռը այն քաղաքական ուժն է, որը շատ ուղիղ տեքստով տարիներ շարունակ բացատրում է մեր ժողովրդին, նաև բացատրում էինք այս իշխանություններին, որ Ռուսաստանը հանդիսանում է թշնամի։ Մինչև Արցախի հանձնումը մենք զգուշացնում ենք, որ գնում է Արցախի աբխազացման process, եւ որ Ռուսաստանը պատերազմ է հրահարելու եւ զորք է մտցնելու Արցախ։ Այսինքն նման գործունեություն ծավալող քաղաքական ուժը, որը որ նախապես բացահայտում է Ռուսաստանի այդ դավադիր ուրեմն գործողությունները, չի կարող լինել ռուսական։ Այդ թվում մենք այն քաղաքական ուժն ենք, որը բազմաթիվ անգամներ ռուսական ռազմաբազայի դիմաց, նաև Ռուսաստանի դեսպանատան դիմաց իրականացրել է բազմաթիվ բողոքի ցույցեր Ռուսաստանի թշնամական գործողությունների դեմ։ Այդ թվում ազգային ժողովրդավարական բևեռը այն վարքագծի կներեք, խոսույթի մասին չէր իմ հարցը, վարքագծի մասն էր, որ խոսույթի իմաստով այո դուք հակառուսական եք եւ կներեք ռուսական իմպերիալիզմի դեմ պայքարի մասին խոսույթ է օգտագործում, բայց գործողություններում այ իրական քաղաքականություն դուք հայտնվում եք ռուսամետների հետ նույն դաշտում։ Ես այդ հարցին անպայման կպատասխանեմ, նայեք։ Սրա հետ մեկտեղ մենք
չեմ ուզում ասել միակ, բայց երևի թե շատ քիչ քաղաքական ուժերից ենք, որոնք տարիներ շարունակ բարձրացնում են լյուստրացիայի հարցը։ Մեր համար ակնհայտ է, որ լյուստրացիայի ենթադրաբար անձանց հետ ոնց եք նույն տեղում։ Հիմա կպատասխանեմ։ Լյուստրացիայի հարցը, որի արդյունքում իհարկե տարբեր ուրեմն պետությունների գործակալներ կարող են բացահայտվել, բայց մենք հասկանում ենք, որ 30 տարիների ընթացքում Հայաստանը եղել է ռուսական գաղութ եւ ամենամեծ գործակալական ցանցը Հայաստանում ունի Ռուսաստանը։ Եվ լյուստրացիայի պարագայում սա ուղղակիորեն նշանակում է դուրս գալ ռուսական գաղութատիրությունից եւ ազգային ժողովրդավարական բևեռը այն քաղաքական ուժն է, որը բացատրել է հանրությանը սրա անհրաժեշտության մասին, պահանջել է իշխանություններից սա անել, սակայն այս ոչ ռուսամետ իշխանությունները լյուստրացիա այդպես էլ չարեցին եւ չեն անելու։ Ինչ վերաբերում է համագործակցության մասին, Բագրատ Սրբազանի հետ եղել է ժամանակին հանդիպում, նրա հետ քննարկվել է 3 հարցերի շուրջ, ուրեմն քննարկում եւ ընդունվել է այն մոտեցումը, որ Բագրատ Սրբազանը ստեղծում է այսպես համախմբման գործընթաց, ինչի մեջ ձեր թվարկած ռուսամետ ուժերը նույնպես առկա են, սակայն եղել է պայմանավորվածություններ, որ նա չի ընտրելու որևիցե ուղղություն, այսինքն ռուսամետ կամ չգիտեմ արևմտամետ, բայց նրա քաղաքական բաղադրությունը ես նկատի ունեմ նրա թիմի։ Ձեզ մի բան չէր հուշում, որ նայեք, երբ որ սկսվեց այդ շարժումը, ովքեր են նրան կներեք ազգային ժողովում, օրինակ հենար է տալիս։ Նայեք, երբ որ սկսվեց այդ շարժումը, այդ քաղաքական թիմը 3 հոգի էին, ովքեր շարժվում են այդ ուրեմն Գարբիկ Դանիելյանը, Սուրեն Պետրոսյանը եւ ինքը, որտեղ որ ըստ էության որոշում կայացնողը ինքն էր։ Եվ իր հետ եղել են հանդիպումներ, իր հետ եղել են քննարկումներ, սակայն այն պահին, երբ որ արդեն ակնհայտ էր, որ Բագրատ Սրբազանը նաև հիշեցնեն, որ ինքը գնաց հանդիպելու նախկին ուրեմն ղեկավարների հետ, ակնհայտ դարձավ, որ Բագրատ Սրբազանը շարժվում է որոշակի ուղղությամբ, որը որ դուք նշում եք ռուսական ուղղությամբ, եւ մենք անհապաղ հայտարարեցինք, որ դադարեցնում ենք այդ շարժման հետ մեր համագործակցությունը։ Ինչ վերաբերում է Սամվել Կարապետյանի հետ համագործակցությունը, ապա նույնպես դրվել է այդ պայմանը, որ պետք է լինի ճիշտ օրակարգ։ Իսկ ճիշտ օրակարգը չի կարող լինել Հայաստանի գաղութացում։ Տեսեք, ՀԱԿ-ի Սամվել Կարապետյանի, Ռոբերտ Քոչարյանի, Գագիկ Ծառուկյանի հետ ԱԺԲ-ն հայտարարություն ընդունեց Սահմանադրական դատարանի որոշման դեմ ըստ էության, ապօրինի որակելով այդ որոշումը նշված է, որ ՍԴ որոշումը լայնածավալ դիմադրության փուլի սկիզբն է եւ անելիքների շուրջ քննարկումները շարունակվում են։ Այս գործիչները այն մարդիկ են, ում դեմ դուք պայքարում եք եւ ում չպատժելու համար դուք մեղադրում եք Փաշինյանին։ Ոնց է ստացվում, որ հայտարարություն եք տարածում եւ կա հավանականություն, որ քաղաքական ընդհանուր պայքար ծավալեք մարդկանց հետ, ում պատժի, չպատժի մեջ մեղադրում եք Փաշինյանին, օրինակ։ Տեսեք, նախ ձևակերպումը, որ ազգային ժողովրդավարական բևեռը այդ քաղաքական ուժերի հետ կատարել է հայտարարություն, ճիշտ չէ։ Նույն հայտարարության ձերանունն կա հայտարարություն, որին ազգային ժողովրդավարական բևեռը միացել է, այսինքն դա համագործակցության ուրեմն հարթակ չէ։ Կներեք, այստեղ գրված է ՍԴ որոշումը լայնածավալ դիմադրության փուլի սկիզբն է եւ անելիքների շուրջ քննարկումներ շարունակվում են ԱԺԲ, ՀԱԿ, Ծառուկյան եւ այլն։ Այո։ Այսինքն համատեղ անելիքների շուրջ քննարկումներ շարունակվում են նրանց հետ։ Այո, իսկ հայտարարության վերաբերյալ մոտեցումը հետեւյալն է, հայտարարության մեջ գրված է ճշմարտությունը, թե ինչ է տեղի ունեցել ընտրությունների ժամանակ եւ ինչ մենք տեսանք ՍԴ-ի որոշման եւ քննարկման ժամանակ եւ որոշման մեջ։ Ինչ վերաբերվում է տվյալ քաղաքական ուժերի հետ համագործակցության, նման որոշում չկա եւ հենց այդ որոշման, այսպես ասենք, նախապայմաններից մեկը դա օրակարգն է։ Եթե այդ օրակարգը պիտի գնա, ուրեմն դուք օրինակ ակնարկեցիք, որ մենք պահանջում ենք օլիգարխներին դատել։ Եթե այդ օրակարգը պիտի գնա այն ուղղությամբ, որտեղ օլիգարխներին չեն դատում, իհարկե մենք դրան չենք միանալու։ Դե Ծառուկյանը, Քոչարյանը իրենց դատելու օրակարգ դժվար է ընդունել։ Դուք երևի սխալ տեղ եք հայտնվել։ Նայեք, եթե չի ընդունվելու օրակարգ, որը գնում է դեպի արդարություն, դեպի ինքնիշխանություն, դեպի ազատություն։ Լուրջ դուք այդ հույսով այս մարդկանց հետ հայտարարություն եք ընդունել եւ քաղաքական կոնսուլտացիաներ եք անում։ Հայտարարությունը
այդ օրակարգի հետ կապ չունի։ Հայտարարությունը արձանագրում է այն ճշմարտությունները, որը որ տեղի են ունեցել ընտրություններից առաջ, ընտրությունների ընթացքում եւ Սահմանադրական դատարանի քննարկումների ժամանակ։ Այո, բայց քաղաքական համատեղ անելիքներ եք իսկ համատեղ անելիքներց հետ, ովքեր պետք է պատժված լինեն Փաշինյանի ձեռամբ ըստ ձեզ։ Իսկ եթե անելիքների շրջանակում այդ մարդիկ կամ անձանց չանդրադառնանք, այդ քաղաքական ուժերը դեմ են գնալու այդ մոտեցումներին, որի մասին մենք այստեղ խոսեցինք, այսինքն արդարադատությանը, ինքնիշխանությանը եւ այլն, ապա այդ քաղաքական ուժերի հետ մենք չենք կարող։ Պարոն Սաֆարյան, դուք միամիտ գործիչ եք, կարծում եք Ռոբերտ Քոչյանը գա իշխանության կամ, չգիտեմ, Ծառուկյանը, Կարապետյանը եւ այլն, ապօրին ցակման բռնագանցման գործերը, որ այսօր դատանում կան, դրանք շարունակվել են, հա, Քոչարյանի օրոք ինքը նախ առաջինը ինքը պետությանն է հանձնելու երկույքը։ Նախ առաջինը մեր մոտեցումների մեջ ապօրինի բռնագանձման այդ օրենքի մոտեցումը չկա։ Մենք առաջարկում ենք իրականացնել համապարփակ լյուստրացիա, որի արդյունքում բացահայտվելու են իրական մեղավորները, եթե մենք խոսում ենք օրինակ Քոչարյանի մասին, միանշանակ Քոչարյանը հանդիսանում է այդ իրական մեղավորներից, բայց այդ ձեր թվարկած քաղաքական ուժերի մեջ Քոչարյան չկա։ Չէ, Հայաստան դաշինքն էլ կա։ Իսկ ինչ վերաբերվում է նրանք արդյոք համաձայնելու են, եթե չեն համաձայնելու, ապա համագործակցությունը չի լինելու։ Պարզ չէ, որ չեն համաձայնելու, պարոն Սաֆարյան։ Թող տվյալ քաղաքական ուժերը մտածեն, պարզ է իրենց համար, որ իրենք համաձայն են գնալ արդարադատության եւ ինքնիշխանության ճանապարհով, թե պարզ չէ։ Այ օրինակ, եթե դուք ասեք Փաշինյանը այնքան աղետալի է, որ պետք է նրանից ազատվել ամեն գնով, անգամ Քոչարյանին, Ծառուկյանին, Սամվել Կարապետյանին իշխանության բերելու գնով, կասեի քաղաքական դիրքորոշում։ Ոչ, նախորդ այդ դիրքորոշումը երբեք չեմ ունեցել եւ նախորդ փորձը ցույց տվեց, որ այդ դիրքորոշումը եւս բերում է աղետի։ Մենք բոլորով միասին հեռացրեցինք նախկին իշխանությանը, այս իշխանությունը եկավ եւ աղետները շարունակվեցին ավելի մեծ չափով։ Այսինքն մենք պիտի հասկանանք, որ այո, Նիկոլ Փաշինյանը աղետաբեր քաղաքական գործիչ է եւ նրա ուժը աղետաբեր քաղաքական ուժ է եւ նրա իշխանության պահպանման դեպքում աղետները չեն դադարելու, սակայն այդ ամեն գնով մոտեցումը սա ինչ ասեմ, ինտելեկտուալ կամ մտածված մոտեցում չէ։ Պետք է հասկանալ, որ դու կատարում ես գործողություններ, այդ գործողությունները ունենում են հետևանք։ Իսկ կոնսուլտացիաները քաղաքական, հա, քննարկումը օգտագործենք, ինչ որ արդյունքի բերել են արդեն։ Այս պայդրությամբ որևիցե արդյունք չկա, լինելու պարագայում մենք կհայտարարենք, եթե լինի այսպես համաձայնություն ճիշտ օրակարգ ձևակերպելու եւ այդ ճիշտ օրակարգի շուրջ գործելու, ապա մենք դրա մասին կտեղեկացնենք հանրությանը, բայց ինչպես եւ իմ խոսքում ասեցի, ես ինքս չեմ պատկերացնում, որ տվյալ քաղաքական ուժերը, ինչպես դուք նշեցիք, կգան ճիշտ օրակարգի։ Բայց ինչի եք համատեղ քննարկում։ Դա իմ անձնական կարծիքն է։ Ես ազգային ժողովրդավարական բևեռը չեմ։ Մեր մոտ կան մարդիկ, ովքեր որ կիսում են իմ կարծիքը, կան մարդիկ, ովքեր որ կիսում են այլ կարծիք եւ որոշումները կայացվում են համատեղ քննարկմամբ։ Իմ անձնական կարծիքն է, որ տվյալ քաղաքական ուժերը եւ տվյալ անձինք չեն մտնելու ճիշտ օրակարգ, ինչպես որ ձևակերպեց Ժիրայր։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Factor TV-ում հյուրընկալել ենք Գևորգ Սաֆարյանին։